Վարդգես չէ, բայց չեղավ են տունը։ Ինչ տուն, աղջի։ Ոնց, մեր տունը։ Դու լրիվ ծնդել ես, աղջի։ Ես խարը վիճակում ինչ ֆանտազիա, ինչ տուն։ Ուղղը դու բավական թափել ես քարը։ Բայց ես մեր տան մասին եմ ասում, հենց մեր տան։ Մի րոպե, դու չէիր ասում տուն, երեխեք։ Դա թուլցի, աղջի։ Ինչ ասել ենք պերյան մեզ ընդհումը, հը՞, ինչ տուն, ինչ երեխա, գժվել ես դու։ Չհասկացա, բաո՞ւ մնաց քո սիրելը, բանաստեղծությունները, առանց քեզ չեմ կարում, գժվում եմ, հը՞, ո՞ւր մնաց։ Լսի, հիմա հոգնած եմ, ու ասել խառնա, ոչ մի բանի չխոսաս, լսա՞ր։ Հաստորեն դու ինձ խապեցիր, տերեխա, ավտո, տուն, սախսուտ էր, ես հասկացա պրոստա, ես կեզ պետք է մենակ գիշերային քո հաճույքներիդ համար, հա, հա, խես իմ էտ տենց վարվում, ես ինչ համայմար, որ իմ էտ տենց ես վարվում։ Նու ծնդել ես, աղջի։ Բա դու ինձ գիշերվ հաճուկտենի համար ես պետք եղը, միշտ էլ, բա ինչ ուզում էր կանիկը սրլեր, կանիկը սրպությունը, աղջի, հասկանում ես, դու սրպությունց ենքան ես հեռու, իչքան ես հիմա Ամերիկայից, հասկացար։ Մենք ընտանիքը կազմենք, ապագա կունենանք, վերջ-վերջո երջանիկ կլինենք, ուր մնաց այդ ամեն ինչը։ Ուշադիր լսինձ, ընդհանրապես ձեր նմաններին պետք է օգտագործեն միշտ, ովքեր չգիտեն տղամարդուն հարգել, սիրել, քո ընկերը քեզ ինչ էր արևմատ, որ թռար իմ գիրկը փողի համար այդ տականք, գիտե թե ես չեմ հասկանում, պրոստ ինձ պետք էր պենք ես օգտագործեի, տանեի դուբա, վրա կայֆեովա թալեի, որտեղ շատ փող ունեմ, բայց դու ստոր ես, այ որ դու ստոր չլնեիր, լսում ես, դու իմ մոտ չէր գա, հասկանա թե ինչ բանա սերը, կդառնար կին, ուներ երեխեք, լսում ես, բայց դու ընտրեցիր այդ ճանապարհ, որ դառնաս քաց, դու լավ ավտո քշես, լավ հագնվես, ունենաս կվարտիրա, մտնես խանութները առևտուր անես, դու ընտրեցիր այդ ճանապարհը քաձի, դու սոր կարգավիճակում ես, ոչ մեկից չնեղանաս, դու ինչ ես ուզում հիմա, որ քեզ ասեմ, որ դու իմ կնիկն ես, հա, ու մտնես եկեղեցի դառնաս ինչ-որ մեկի կնիկ է դու, չէ, լսի, ուղեղդ, այս ուղեղդ քո չի աշխատում, դու պրոստը քաձ ես, դու ես ընտրել ճանապարհը, լսի, դու կարաս հլես մաքսիմում բարդելու մենեջեր, դու ոնց ես պատկերացնում, որ դառնաս դու իմ կնիկը, իմ ընկերների կանացած շփվես, նստես հենց, հա, դու գժվել ես, ծնդել ես, աղջի, դու կարաս փողոց այն ժամանակ իմետալ ես, որ մենք ընկերներով այդում ենք միտեղ քաձերի հետ, լսա՞ր, դա քո մաքսիմումն է, իսկ ես հիմա դառնաս կնգատեղ, ասին կնիկ, կնիկ, լրիվ պարյամ ես, հասկանում, լրի, լսի, ոչ մի բան չասես, ես քեզ խորհուրդ եմ ուզում տամ, ընդհանրապես երեխա չունենաս, որովհետև քո տղուն, ասեմ ինչ են ասելու, տղա, երեխեն մեղ կա,